Բարև, ես Տաթևիկն եմ։ Տարոնի հետ միասին պիտի ծանոթանանք հայոց քիրերու քյուդի պատմության։ Երեկարիր 1 թվականին հայոց պետությունը եղավ աշխարի մեջ առաջինը, որ ընդունեց քրիստոնեությունը։ Տարբեր շրջաներում մեջ բացվեցան դպրոցներ, սորվեցնելու համար աստվածաշունչը։ Բայց այն ժամանակ հայերեն այբուբեն չգար։ Հայերը կգրեին հունարեն, բարսկերեն և ասորերեն լեզուներով կամ դարերով։ Այն օրերուն Հայաստանի մեջ կապրեր Մեսրոպ Մաշտոց անունով շատ խելացի հայ վարդապետը։ Մեսրոպ Մաշտոց ծնած է Դարոն Քավարի Հացեկած գյուղին մեջ։ Շատ փոքր տարիքեն սորված է հունարեն, բարսկերեն և ասորերեն։ Երիտասարդ տարիքին եղած է նաև զինվորական։ Մեսրոպ Մաշտոց երբ տեսավ, որ հայ մանուկներն ու բադանիները օդար լեզուներով շատ դժվար կսորվին, որոշեց հնարել հայոց այբուբենը։ Այդ օրերուն Հայաստանի թագավորն էր Վրամ Շաբուհ, իսկ կաթողիկոսը Սահակ Բարթև։ Անոնք շատ ուրախացան, երբ լսեցին, որ Մեսրոպ Մաշտոց կուզե ստեղծել հայոց այբուբենը, և որոշեցին օգնել անոր։ Մաշտոց սկսավ գիշեր ցերեկ աշխատել։ Գիշեր մնալ, երբ Մեսրոպ Մաշտոց նստած կմտածեր, աստվածային ցերկը պատին վրա գրեց հայոց այբուբենի 36 տարերը։ Մեսրոպ Մաշտոց անմիջապես ընդօրինակեց այդ քիրերը և բերավ Հայաստան հայոց թագավոր Վրամ Շաբուհին։ Ողջ հայ ժողովուրդը ուրախացավ այս հրաշալի քյուդին համար։ Մեսրոպ Մաշտոց հավաքեց ուշի մաշագերտներ և անոնց սորվեցուց հայերեն այբուբենը։ 4-4-4-6 թվականներ, երբ Մաշտոց ստեղծեց հայոց այբուբենի 36 տարերը։ Ավելի ուշ մեր գիտնականները անոնց վրա ավելցուցին Օ և Վ տարերը։ Այսպիսով ունեցանք 38 տար։ Մեսրոպ Մաշտոցը ստեղծած է նաև վրացերեն այբուբենը։ Հայաստանի օշագան գյուղի եկեղեցվում մեջ գտնվող Սուրբ Մեսրոպ Մաշտոցի քերեզմանը թարսած է ուխտատեղի։ Մեսրոպ Մաշտոցի անունով կոչված եկեղեցվող փագին մեջ կանգնեցված են հայոց այբուբենի քարագերտ կոթողները։ Մեսրոպ Մաշտոց, Սահակ Բարթև և անոնց աշակերտները հայերեն թարգմանեցին աստվածաշունչը և ուրիշ կարևոր գիրքեր։ Ավելի ուշ աստվածաշունչի ասորերեն, բարսկերեն և հունարեն տարբերակները անհետացան։ Մնաց միայն հայերեն թարգմանությունը։ Տարբեր ժողովուրդներ սկսան աստվածաշունչը հայերեն բահբանված տարբերակեն թարգմանել իրենց լեզուներով։ Իսկ ժամանակին հայերենը այնքան լավ թարգմանված էր, որ գոչվեցավ Թագուհի թարգմանությանց, այսինքն թարգմանություններու Թագուհի։ Սուրբ թարգմանչած տոնը հայ ժողովրդի ազգային եկեղեցական կարևոր տոներեն մեկն է։ Գխորհրդանշ է հայոց քիրերու քյուդը և աստվածաշունչի հայերեն առաջին թարգմանությունը։ Հայերս աշխարի մեջ միակ ազգն ենք, որ ունինք թարգմանչած տոն։
Հայերեն թարգմանված առաջին նախատեսությունն է. Ճանաչել զիմաստություն եւ զխրատ, իմանալ սպանս հանճարո։ Այսինքն, ճանաչել իմաստությունն ու խրատը, իմանալ հանճարի գործերը։